Այդպես ղեկավար մեզ չունենք, որ թշնամին մեզանից վախենա։ Նիկոլը վախում է։ Նա գնում էր Թրամփի հետ խոսալու, չի ասում, մեզ քաղբանտարկյալները բանը ինչի են նստած։ Կար ասի, էլի չի ասում, վախում Ամերիկայից կամ Ադրբեջանից, Էրդողանից, որ նրանց ուզում է բարեկամություն ստեղծի։ Այդ բարեկամությունը մի կողմ դնի։ Նա Նիկոլը վախում է թուրքերից, ոնց որ մեծ մարդը փոքր երեխու դեմ կռվի։ Հիմա վախում մարդ է։ Մեզ նենց ղեկավար է պետք, որ դումսուկը տեղն էլի, կարելի ասել ռուսն էլի, որ հենց հանկարծ մի սխալ իր գործողությունն անի։ Բարի, խղճով, դրություն մտնող, պատկերացնի մեր վիճակը, թոշակառուների կամ նենց հիվանդ մարդիկ են դեղերով ապրող են։ Մի խոսքով կամ բազման զավակ ընտանիք ա, ոնց են ասում։ Ժողովրդի օգտին էլ լի, թշնամին էլ վախենա։